Գրիգոր Նարեկացի, հատվածներ Մատյան Ողբերգության պոեմից։ Սրտիս դառնահեց հառաչանքների, վայն ու ողբաձայն աղաղակները վերընծայում եմ քեզ, ով գաղտնատես, և իմ սասանված մտքի ճնճերող, իղձերի պտուղ նվերն այս դրած անձը ստոչորող թախծի կրակին, կամքիս բուրվառով առաքում եմ քեզ. Լսիր ինձ, Աստված, Աստվածդ ամենայն մարմնի ու հոգու, շնոր արա ինձ, որ օրհնյալ կամքիդ բարեհաճությամբ սկզբնավորված աղերսամատյան այս ողբերգության հասնի ավարտի։ Թող, որ անվաստակ չմնամ փոքր իմ այս աշխատանքից, ինչպես Զրաջյան սերմնացան ամուլ անբերի հողի, թող չպատահի ինձ հանկարծ երկներ, սակայն չծներ, ողբալ չարտասվել, խորհել չհառաչել, ամպեր չանձրևել, գնալ չհասնել, քեզ ձայն տալ, և դու ձայնս չլսես, պաղատել, սակայն անտեսված մնալ, կողկողել, սակայն դու չողորմես, աղաչել քեզ, բայց չշահել ոչինչ, զոհեր մատուցել, բայց չճենճերել, քեզ տեսնել, սակայն ձեռնունայն դուրս գալ։ Լսիր ինձ, նախքան ես կդիմեմ քեզ, ով միակ հզոր, մեղքերով ապրած օրերիս չափով անվճար թողած տույժն հանցապարտիս, նոր տանջանքներով վճարել մի տուր։ Փրկիր ինձ գտած, լսիր ողորմած, մարդասեր եղիր իմ հանդեպ, ներող, խնայող եղիրով երկայնամիտ, պաշտպանիր հզոր, օգնիր ապավեն, ազատիր կարող, կյանք դուր կենարար, նորոքիր վսեմ, լուսավորիր վե, բուժիր ձեռնհաս, քավիր անքնին, պարգևիր առատ, շնորազարդիր ամենազեղուն, հաշտվիր անարատ, ընդունիր անվող, մաքրիր պարտքերից, ով ամեն օրհնյալ։ Արդ, ես որ մարդ եմ, մի մարդ երկրացի, անկայուն կյանքի հոգսերով տարված, և հիմարաբար հարպած մտաթափ պատրական գինուց, շարունակ ստում և ճշմարտություն չեմ ասում երբեք, վերոհիշյալ այն բոլոր խայտառակ ախտանիշները կրելով իմ մեջ, ինչ երեսով պիտի հանդգնեմ ներկայանալ քո մեծ դատաստանին, ով իրավադատ, ահավոր, անճար, անպատում հզոր Աստված բոլորի։ Եվ այստեղ որքան շատ համեմատեմ ապերախտությունն անձիս մեղսագործ երախտիքիդ հետ, այնքան ավելի պիտի երևա, որ արդար ես դու, իսկ ես անիրավ, հավետ մեղապարտ։ Դու ստեղծեցիր ինձ քո պանծալի պատկերով, վեհիդ նմանողությամբ, օժանդակելով անուժ տկարիս, բարեզարդեցիր խոսելու ձիրքով, շունչ ներարկելով փայլ տվեցիր ինձ, մտքով ճոխացրիր, աճեցրիր խելքով և իմաստությամբ, հանճարով օշտած զատորոշեցիր շնչավորներից, համադրեցիր բանական ոգով, պճնեցիր գոյով անձնիշխանական, ծնեցիր հոր պես, հոգատար եղարդայակի նման և խնամեցիր որպես ստեղծող, ինձ, ամբարշտիս, տնկած գավթիդ մեջ,
որոգեցիր քո կենսատու ջրով, ավազանների ցողով մաքրեցիր, արմատացրիր վտակով կենաց, կերակրեցիր հացով երկնային, ըմպել տվեցիր արյունդ Աստծո, քեզնից ստացած արժանիքներն ու բարիքներն այդ ողջ, համբերությունը քո ներողամիտ, օրհնյալ, բարերար ու ամենագուտ, վնասապարտս փոխարինեցի անթիվ այլազան ու բազմապիսի անօրենության։ Այլև մարդնական, հոգեկան բոլոր ախտ ու կրքերով տոգոր բազմածուպ, երկրաքարշ հույզ ու մտորումների և իմաստությունն իսպառ մոռացած ու սիրահարված խելահեղության, ինչպես Մովսեսն է հանդիմանաբար ասել առակով. «Արդ բոլորի տեղ, Աստված իմ և Տեր, քեզ չարիքներով փոխատուցեցի»։ Զի եթե մի լիճ ծովերը նույնիսկ թանաքի փոխեմ, թե բազմասպարեզ դաշտերն իրենց ողջ անսամանությամբ դարձնեմ մագաղատ, և եղեգների շամբ ու պուրակներն անտառներն ամբողջ կտրելով միայն գրիչներ շինեմ, դարձյալ չեմ կարող բարդված իմ անթիվ անօրենության մի չնչին մասնիկ նիսկ գրի առնել։ Եթե անգամ ողջ մայրի անտառներն այն Լիբանանի զոդելով դարձնեմ կշերքի լծակ, և մի նժարին իբրև կշռաքար Արարատ լեռը դնելու լինեմ, դարձյալ չի կարող նա իր ծանրությամբ իջնելով հասնել, համազուգակցել ու հավասարվել մյուս նժարի հանցանքներիս հետ։ Աղաչում եմ քեզ բոլոր չարաչար ու տաժանելի տարապանքների վիշտ ու թախիցով լի հոգիների խնամակալի, մի բազմապատկիր ցավն իմ հեծության, և մի խոցոտիր վիրավորվածիս, մի դատապարտիր արդեն պատժվածիս, բազմաչարչարիս մի տանջիր նորեն, խարազանվածիս մի գանակոծիր, մի գլորիր ինձ, երբ ընկած եմ ես, և մի կործանիր անոք գայթածիս, աստանդականիս մի վանիր դարձյալ և մի հալաց իր տարագրվածիս, ամոթահարիս մի ամաչեցրու, տագնապահարիս մի հանդիմանիր և մի խորտակիր հուսահատվածիս, հուզվածիս էլ մի խրովիր նորեն, մի ալեկոց իր բկահարվածիս, էլ մի սասանիր, երբ ցնցված եմ ես, մի հողմակոց իր արդեն մրժկածիս, մի կեղեքիր ինձ հոշոտված եմ, տես, արդեն ջարդվածիս էլ մի ջախջախիր, էլ մի բզկտիր, մորմոքված եմ ես, մտնացիս նորից մի կուրացրու, մի ահաբեկիր սարսափահարիս, թե զինվոր տեսնեմ, մահ եմ սպասում, թե պատգամաբեր արհավիրքի բոտ, եթե գրագիր կորստյան մուրհակ, թե օրինապա անեցք ու նզովք, եթե քարոզիչ ոտքերի փոշու թոթափում միայն, եթե բարեպաշտ հանդիմանություն, եթե անզգամ կսկից ու մորմոք, թե ջրով փորձվեմ պիտի խորտակվեմ, թե դեղ ընդունեմ պիտի մահանամ, եթե տեսնում եմ ինձ հասնող բարիք, փախուստ եմ տալիս չար կասկածներով, թե բարձրացրած ձեռք կորանում նկում, թե մի խրտվիլակ սարսում ահաբեկ, ընդոստնում ամեն թեթև թնդյունից, դողում, երբ հանկարծ հրավիրվում եմ խրախճանության։ Իսկ եթե մեծիդ ես ներկայանամ, պիտի սարսափեմ, պիտի կարկամեմ, եթե կանչվելու լինեմ հարցումի, եթե իրավամբ քննվելու լինեմ, պիտի ամրանամ։ Կյանքս այս աշխարում նման է սաստիկ մրշկացուպ ծովի,
ուր բազմակոհակ ու ալեխռով հորձանքների խոլ, անդուլ անընդմեջ, ընդդիմախուժմամբ տարուբերվում է, ցնցվում է հոգիս մարմնի շինվածքով, ինչպես նավակում։ Ձմեռը հանկարծ ամառ ժամանակ, բքաբեր հողմով վրա հասնելով, երեքալյան իր դիմահարությամբ խառնեց, խռովեց անդոր նիմնովին և ալիքների վայրակ բախումից նավը խորտակվեց։ Քայքայվեց սարքը թիավարության, հիմնախիլ եղավ կայմը բարձրաբերց, արագաստն ամբողջ իր թռչարանով պատարոտվելով դարձավ ծվեններ անկաշկատելի։ Զարդերից զրկվեց շինվածքը շկեղ, առասանները ձգման խզվեցին, տապալվեց գլխի դիտարանը պերջ, կտրվեց պարանն ապավանթակի, խարսխակալը քանդվեց հիմնի վեր, բաժանվեցին զույգ կծման լծակներն հաստ ու ամրակուր, ծռվեցին սամիկն ու ընդհացության, սուզվեց հիմնալաստ նեցուկը նավի, ղեկն իր կազմվածքով ընկղմվեց անհետ, նավարկությունը զրկվեց իր բոլոր հարմարանքներից, ողնապայտ նամուր կոտրվեց իսկույն, զստակապերը հոշված թափվեցին, ավերակ դարձավ նավագոքն ամբողջ, նավախելը իր եզրաշրթերով խախտված դուրս տարավ, շքեղ բազմոցներն ընկան սուզվեցին, հիմնահատակվեց վանդակապատը վայելչակառույց, գահավորակը հանգստարանի փլված խորտակվեց, տախտակամածը քայքայվեց իսպառ, պնդիճկամերը դուրս թռան տեղից, որպես արդյունքը այդ ավերածության մնաց ողբերիս հուշարձանն այս լոկ։ Իսկ նավավարը նավի դեմ ու դեմ ձեռքը ծնոտին դեգերում է դառն արտասուքների գետեր թափելով և նշմարելով կործանված նավի բեկորները խեղճ, որոնք խոխողված բանականի պես տարուբերվում են ալեկոծ ծովի ծփանքի վրա։ Հեծում է անվերջ ցավագին թախծով։ Կլինի արդյոք, որ բազմախորտակ տապանը մարմնից տեսնեմ նորոգված։ Պիտի նկատեմ ողբալի հոգուս փշրված նավը ողջացած նորեն։ Արդյոք կլինի, որ բաժանվածս մեծ տարածությամբ դարձյալ միանան։ Կտեսնեմ արդյոք սիրտս վշտագնած ու բազմաթախից նորից բերկրելիս։ Հուսամ, որ մի օր իսպար խաթարված բուն էությունն իմ կգտնի իրեն։ Պիտի երևա թշվարացյալիս տաղավար նավեր վերստին կանգուն։ Կլինի մի օր տարամերժ գերիս նորից ազատված։ Պիտի ցույց տաս ինձ ողորմածաբար այնքան հարազատ պայծառությունը վայելչանքներիդ։ Արդյոք երբևէ պիտի երևա ամենատխուր հոգիս ժպտերես։ Կլսեմ գուժկան ձայնի փոխարեն թշվառիս հասնող ավետիքի լուր։ Կտեսնեմ արդյոք իմ բյուրակործան ջարդված անոթը վերանորոգված։ Մտքիս աչքերը պիտի նկատեն պարտամուրհակս պատառված մի օր։ Անցկության ժամին բարեշնորիդ քավության լույսը կծակի վրաս։ Քո ուղեկցությամբ կմտնեմ արդյոք լույսիդ խորանի խրախճանքի մեջ, ըստ Եզեքիելի կկենթանանամ ցամաքած անկյանք ոսկորներս գոս զորացած դարձով բանական շնչիս, խավարանունդ մտնածիս վրա կծակի արդյոք պայծառ առավոտ։ Տագնապահարս հավերժասառույց կարող եմ հասնել գարնանամուտին, կտեսնեմ առածողն անձրևային, հոգուս արոտը կանաչազարդող, և գազանակուր ոչխարս մերժված կմտնեմ արդյոք նորից գթարատ կամքիդ հոտի մեջ։
որպեսի խոսքս կրկնաբանությամբ, շատախոսության չվերացվի ու առավել ևս դառնա ողբալի, ասեմ պարզապես, թշվառս բնավ արքայություն չէ, որ հանդգնում է խնդրել նրանով, այլ թեթևություն տառապանքների, ոչ թե հավակնոտ ակնկալում է ապրողների հետ լուսաբնակ կյանք, այլ խավարակյաց զգայական շունչ մեռյալների հետ, ոչ թե հույս ունի բարձրացներին ընկերակցելու, այլ լքվածներին, խորտակվածներին։ Հանգստի ժամին նա միշտ լինում է տանջահար, հոգնած, խրախճանքի մեջ տխուր ու տրտու, դեմքով միշտ ժպտու, բայց մտքով խոցված, տեսքը ծիծաղկոտ, աչքը ողբի մեջ, արտաքուստ թեև ձևանում է շատ հանգիստ, սփոփված, բայց արտասուքը լուռ վկայում է կսկիցը սրտի։ Երկու ըմպանակ ունի ձեռքերում, մեկն արյունով լի, մյուսը կաթով, երկու բուրվառներ կայծակնացնցող, մեկը խնկաբույր, մեկը ճենճահոտ, անոթներ, երկու համեմունք կրող, մեկը քաղցրություն, մեկը դառնություն, զույգ բաժակ, երկու պարունակությամբ, մեկը արտասուք, մյուսը ծծումբ, գավաթներ բռնած մատների ծայրով, մեկի մեջ գինի, մյուսում լեղի, տեսնում է բացված զույգ ներհակ դռներ, մեկը դեպի լաց, մեկը վրիպու, հակարակագործ երկու հալոցներ, մեկն արծարծում է, մյուսը շիջում, աչքերի խոժոր հայացք երկդիմի, մեկն անզգալի չնչին ողոքմամբ, մյուսը ցասմամբ, ժանտ ու անողորմ, բարձրացրած երկու ահեղ բազուկներ, մեկն հարվածելու, մեկը մերժելու, մի դեմք երկակի արտահայտությամբ, տխուր ու ցասկոտ, մեկի փոխարեն երկու կշտամբանք, մեկը ներկայի, մյուսն ապառնու, տարակուսելի երկու ապավեն, մեկը թերևս, մյուսը գոնե, նույն բերանի մեջ երկակի բարբար, մեկը եղկություն, մյուսը խրովք։ Մեղա, մեղա, որ այսպես մոռացա բոլոր երախտիքներդ, վերստին մեղա, մեղա մարմնապես հոգիս եղծելով, հիմարս մեղա, մեղա, որ կյանքի դրուժան եղա, իսկ և իսկ մեղա, մեղա խոսքերը տարհամարելով, չարաչար մեղա, մեղա, որ հասիս աճապարելով, վատթարս մեղա, մեղա ինքս ինձ անկենթան մահվան դատապարտելով, ձախկելիս մեղա, մեղա հեստաբար բարձրությանդ հանդեպ անամոթելով, տախտկալիս մեղա, արդ, տեր նայելով անարգիս, հիշիր մեծությունը քո, և երբ քեզանից բարիքներ խնդրեմ ինձ ատողներին, ըստ մեծությանդ անճառելիներ հրաշագործիր, դուրս բեր ինձ բանդից, արձակիր բոլոր կապանքներն իմ այս, այս շղթաները պրկող կտրատիր, փրկիր խեղտվելուց, վերջ տուր տագնապիս, սփոփանք տուրին տխրություններին, տանջանքիս անդոր, վիշտս փարատիր, տվայտանքներիս խաղաղություն բեր, լացիս ամոքում, հեծեցանքներիս ապակինություն, ողբ ու կականիս դաթար ու հանգիստ, փրկիչ բոլորի, տես դիմում եմ քեզ, վանիր, վտարիր ապականարար գնդերը չարի մարմնիս խորանից,
որպեսի նորից քո բարի հոգին վերադառնա ու բնակվի այստեղ։